Փորձում եք աճեցնել վարդեր եւ ձեզ մոտ չի ստացվում, ապա այս տեսանյութը ձեզ համար է։ Մնացեք մինչեւ վերջ եւ ձեզ ցույց կտամ իմ աշխատող մեթոդը քայլ առ քայլ։ Առաջին կարևոր պայմաններից մեկը, որ վարդի ցողունները պետք է լինեն առողջ, այն չպիտի լինի ջրազրկված եւ թառամած։ Որից հետո հեռացնում ենք ցողունի վրայի բոլոր տերևները, մի փոքր հատված կտրում ենք ցողունի այն մասից, որը եղել է ջրի մեջ։ Պետք է կտրել թեքությամբ, ոչ ուղիղ։ Այնուհետև սկսում ենք վարդի ճյուղերը բաժանել կտրոնների։ Յուրաքանչյուր կտրոնի վրա թողնում ենք 2-ից 3 աչք և կտրում թեքությամբ, ինչպես ցուցադրում եմ հոլովակում։ Պետք է ընտրել սուր մկրատ, որ չվնասի կտրոնները։ Որից հետո պատրաստի կտրոնները դնում ենք ջրով լցված բաժակի մեջ։ Ջուրը վերցնում ենք ծորակից, որին ոչինչ հարկավոր չէ ավելացնել, որը դնում ենք պատուհանակոքին արևոտ տեղում։ Մի քանի օրից կտրոնների վրայի գտնվող աչքերը սկսում են այսպես աշխատել։ Եթե աճեցնելու եք ամռանը, այս դեպքում արևի ուժեղ ճառագայթները հնարավոր է նպաստեն, որպեսզի չաճեն։ Այս դեպքում տեղափոխեք արևոտ, բայց ոչ ուժեղ ճառագայթի տակ։ Իսկ տարվա մնացած եղանակին դրեք արևոտ պատուհանակոքին։ Մի քանի օրից ջուրը պակասում է, որին պետք է ավելացնել միայն ծորակի ջուր և կրկին դնել պատուհանակոքին։ Երկրորդ կարևոր պայմաններից մեկը՝ պետք է հետևալ, որ երբ ջուրը պակասի, կրկին ավելացնենք, և մի քանի օրից կտեսնեք, որ արմատների աչքերը արդեն երևում են։ Ընթացքում ջրի գույնը փոխվում է, և դա նորմալ է, քանի որ ջուրը չենք փոխում, այլ միայն ավելացնում ենք։ Եվ կտեսնեք, թե արմատային աչքերը ինչքան լավ են աշխատում, և նույնիսկ երևում են փոքր արմատներ։ Ահա այսպես պակասում է ջուրը, և որին ավելացնում ենք սովորական ծորակի ջուր։ Եվ կրկին դնում պատուհանակոքին։ Եվ այո, լինում են, որ որոշ կտրոններ փչանում են, և դա նորմալ է։ Դա կարող է լինել բաժակի մեջ շատ կտրոն տեղադրելուց կամ ջրի շատ տաքացումից։ Տեսեք, իսկ մյուս կտրոնները ինչքան լավ արմատային աչքեր ունեն, իսկ ոմանց նույնիսկ փոքր արմատներ։ Ջուրը տեսեք, որ միշտ ավելացնում ենք, ոչ թե փոխում։ Եթե կտրոնները լինեն տաք տեղում, ապա 2-ից 3 ամսում դուք նույնպես կստանաք այսպիսի հզոր արմատային համակարգով կտրոններ։ Եթե օգտակար էր այս տեսանյութը, գրեք մեկնաբանությունում՝ փորձել եք թե ոչ։ Պահպանեք այս տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք և լայքեք։